Տարեկան 25,000 տոննա բարձրակարգ կեր, 10 միլիոն լիտր կաթ եւ կաթնամթերքի ավելի քան 60 ապրանքատեսակ։ 2022 թվականին Երեմյան ընկերությունների խմբի կողմից Լոռու մարզի Տաշիր համայնքում հիմնադրվել եւ գործում է Հայաստանում ամենամեծ գյուղատնտեսական համալիրը։ Ընկերությունը, հավատարիմ մնալով իր սերմից սեղան հայեցակարգին, կաթի ստացման գործընթացում վերահսկում է ամբողջ համակարգը՝ կերարտադրությունից մինչև կաթի մշակման ամբողջական փակ շղթա։ Մենք գտնվում ենք հիմա ֆերմային կից դաշտերում, որտեղ որ աճեցնում ենք մեր կերերը, գարու դաշտերն է, այս տարի փորձնական ոնց որ ցանքս ենք արել, որը որ լավ արդյունքներ ենք ակնկալում, եւ եգիպտացորենի դաշտերն են, որտեղ որ ամբողջությամբ կարողանալու ենք լրացնել մեր սիլոսի պաշարները։ Սերմից սեղան եզակի ճամփորդությունը սկսվում է այն պահից, երբ բարձրակարգ սերմն ընկնում է հողի մեջ։ Ճիշտ սնուցման եւ խնամքի արդյունքում այն վերածվում է սննդարար առվույտի եւ եգիպտացորենի։ Կանաչ անասնակերը փաթեթավորվում է՝ օգտագործելով ժամանակակից սիլոսացում, որը թույլ է տալիս կենդանիներին ողջ տարվա ընթացքում ստանալ բարձրորակ կեր նույն սննդային արժեքով։ Մենք ստանում ենք A կարգի կաթ, այսինքն ամենաբարձր որակի կաթը, որը անհրաժեշտ է ինչպես երեխաներին, այնպես էլ մեծահասակներին, առողջ, ակտիվ եւ բոլոր վիտամիններով լեցուն իրենց սննդակարգը ապահովելու համար։ Խելացի ֆերմայում Եվրոպայից բերված տոհմային կովերը ստանում են ամենօրյա խնամք եւ ուշադրություն։ Յուրաքանչյուր կենդանու մասին հավաքագրվում է ամբողջական տեղեկություն, ըստ որի էլ կարգավորվում է նրանց սնուցումը, կանխվում են հիվանդությունները եւ ապահովվում է կայուն առողջությունը։ Մոնիթորինգային համակարգը թույլ է տալիս ֆերմերներին տեղեկացված որոշումներ կայացնել եւ ապահովել կենդանիների լավագույն խնամքը։ Ավտոմատ սկրեպերներն ա, որոնք որ գոմաղբի հեռացումն են իրականացնում, վենտիլյացիան ա, հովացման սիստեմն ա, որը որ 18 աստիճանից երբ որ բարձրացավ, ավտոմատ միանում ա, որպեսզի իրանց հով լինի։ Կերակրումն ա, որը որ մեքենան, այսինքն մարդկային գործոն չկա, մեքենան ա գալիս կերակրումը իրականացնում։ Ֆերմայում ավտոմատացված է նաև կիթը։ 40 տեղանոց շրջանաձև ժամանակակից համակարգը մեկ ժամվա ընթացքում միջինում կթում է 250 կով։ Այս նորարարական տեխնոլոգիան կթման ողջ ընթացքում ապահովում է հիգիենիկ պայմաններ, պահպանելով կաթի ամբողջականությունը։ Փակ շղթայի սառնարանային համակարգի զուգակցմամբ կաթի որակական բոլոր հատկանիշները պահպանվում են, որը փոխադրման հատուկ մեքենայով տեղափոխվում է Երևանում տեղակայված գործարան։ Մոտ 60 տեսակի կաթնամթերք, դրանք կարող ենք բաժանել մի շարք մասերի՝ կաթ, մածուն, թթվասեր, ռեժան եւ այլ տեսակներ, ինչպես նաև պանիրներ ունենք, ունենք հայկական պանրի տեսակներ, ունենք իտալական պանրի տեսակներ, շատ սիրված պանրիկը եւ այլ տեսակի կաթնամթերք։ 20-ամյա պատմությամբ Երեմյան ընկերությունների խումբն այսօր գործունեություն է ծավալում հյուրընկալության, գյուղատնտեսության եւ մասնագիտական կրթության ոլորտներում։ Ընկերությունն ունի 18 ռեստորան, 13 հայեցակարգով, երկու ֆերմա, կաթնամթերքի FSSC 22000 սերտիֆիկացմամբ ժամանակակից գործարան, խոհարարական արվեստի եւ հյուրընկալության ակադեմիա, ճաշարանային ծրագրեր եւ քեյթրինգային ծառայություն, որոնցով էլ սահմանում է ոլորտների զարգացման նոր նշաձողեր։